Բարև ձեզ, մարզասեր բարեկամներ, կենտրոն հեռուստաընկերության եթերում սպորտային նարդի հեռուստանախագիծն է։ Հիշեցնեմ, որ մասնակիցները վիճարկում են կենտրոն հեռուստաընկերության գարնանային գավաթը։ Խմբային փուլը մոտենում է ավարտին և այժմ ես խաղացեղանի մոտ եմ հրավիրում մասնակիցներին, դիմավորեք, Ավետիս Ռոստոմյան, նրա մրցակիցն է Արմեն Ծատուրյանը, խաղը սկսված է։ Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, այսօր հերթական խաղային օրն է, ինչպես գիտեք, կենտրոն հեռուստաընկերության եթերում ընթանում է սպորտային նարդի հեռուստատեսային նախագծի հերթական խաղային օրը, և այսօր վերջին հանդիպումն է խմբային մրցաշարի Ա ենթախմբում, վերջին մրցամարտում հանդիպելու են երկու մասնակիցների հետ ձեզ կծանոթացնի Նարդու Հայաստանի Ֆեդերացիայի նախագահ և իմ գործընկեր այս պահին իմ կողքին նստած Խաչիկ Մելիքյանը։ Շնորհակալություն։ Այս պահին սպորտային նարդի խաղաձևով մրցում են Ավետիս Ռոստոմյանը, քաղաք Երևան, և Արմեն Ծատուրյանը։ Հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ Ավետիս Ռոստոմյանը միջազգային կարգի սպորտի վարպետ է, Հայաստանի գավաթակիր և մի շարք միջազգային մրցաշարերի մրցանակակիր։ Իսկ Արմեն Ծատուրյանը 2012 թվականին եղել է Հայաստանի գավաթակիր և մասնակցել է մի շարք միջազգային մրցաշարերի և պատվով վերադարձել հայրենիք։ Երկուսն էլ ունեն բավականին մեծ փորձ այս սպորտային նարդում, տեսնենք, թե ինչպես կընթանա առաջիկա այս րոպեները և ինչպիսի արդյունքների մենք կարող ենք հանդիպել։ Ուղղակի տեղեկացնեմ իրավիճակը այս ենթախմբում, այս վերջին ենթախմբային մրցամարտից առաջ, ուրեմն երկու մասնակից արդեն ավարտել են իրենց ելույթները, ունեն մեկական միավոր, և այս պահին առաջատար Ավետիս Ռոստոմյանը, կարելի ասել, որ արդեն ապահովել է իր տեղը եզրափակչում, իսկ Արմեն Ծատուրյանը, որպեսզի նվաճի այդ տեղը, պետք է անպայման այսօր հասնի հաղթանակի։ Շատ հետաքրքիր հերթական հանդիպումն է մեզ սպասում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Արմեն Ծատուրյանը բավականին հետաքրքիր խաղաոճ ունի, շատ ստեղծագործական է խաղում, իսկ Ավետիս Ռոստոմյանը ուղղակի կարելի ասել, որ սպորտային նարդու գերպրոֆեսիոնալ է, շատ և շատ մրցաշարերի միջազգային խոշորագույն մրցաշարերի մասնակից, մրցանակակիր, շատ մեծ քանակությամբ հաջողությունների է հասել միջազգային ասպարեզում, ինչպես նաև Հայաստանի ազգային առաջնություններում և գավաթի խաղարկություններում։ Ընթանում է սկզբնախաղը, այս պահին փոխադարձ հնարավորություններ կա երկու կողմից էլ, ես կարող եմ ասել, որ այս պահին այս նետումից հետո մի փոքր դժվարին վիճակի մեջ է Ծատուրյանը, որովհետև նա պետք է ընտրեր, որ տարբերակով պետք է ուրեմն նա խաղար, տեսեք, նա ընտրեց ավելի ապահով տարբերակը, բայց Ավետիս Ռոստոմյանը կատարեց շատ հաջող նետում, և հիմա արդեն սկսում է թվաբանական պայքար, այսինքն կողմերը սկսում են հաշվարկներով նայել, թե ով է ավելի արագ ուրեմն կարողանում ներս մտնել իր խաղաքարեր և հանել, այսինքն գնում է այսպես ասած թայմինգ։ Այս պահին Ռոստոմյանը հաշվարկով ենթադաբար եկավ այն հանգամանքի, որ իր առավելություն այնքան էլ մեջ չի, բայց մեկ նետում հետո նա կրկնապատկում կատարեց և Ծատուրյանը հանձնեց այս չհամաձայն վեցած կրկնապատման հետ, և առաջին միավորը հանձնեց Ռոստոմյանին, հաշիվը դառնում է 1-0 Յոկուտ Ավետիս Ռոստոմյանին։ Դավիթ, եռաչափ խորան արդիկ, որի նիստերի վրա նշված են 2, 4, 8, 16, 32 և 64 թվերը։ Օգտագործվում է տվյալ խաղում խաղարկվող միավորների քանակը ցույց տալու և խաղի ընթացքում խաղադրույքներն ավելացնելու համար։
խաղասկզբին Դավին դրվում է խաղատախտակի կենտրոնում։ Դավիի այդպիսի վիճակը ցույց է տալիս, որ խաղացողներից դեռ ոչ ոք չի կրկնապատկել խաղադրույքը։ Այո, Ավետիս Ռոստոմյանը, պարոն Վարդապետյան, փորձառու խաղացող է, ինձ առիթ է եղել բազմաթիվ անգամներ Ավետիսի հետ եւ Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններում եւ միջազգային մրցաշարերում իր բարձր գիտելիքներով, իր խաղային տակտիկայով, իր հաշվարկներով Ավետիս Ռոստոմյանը հասել է շատ մեծ հաջողությունների, որի համար ես անձամբ շնորհավորում եմ իր այդ փայլուն հաղթանակները ձեռք բերելու այս տարիների ընթացքում եւ 2002 թվականին, այո, Հայաստանի Սպորտկոմիտեի միջամտության, ոչ թե միջամտության, այլ որոշումով Ավետիս Ռոստոմյանը Ռոստոմյանին ներկայացել են միջազգային կարգի սպորտի վարպետի կոչման։ Տեսեք, հիմա արդեն պահը այնպիսին է, որ Ծատուրյանն է մտածում եւ ինձ թվում է նա հիմա կկատարի կրկնապատկում, որովհետեւ նա ունի բավականին դիրքային առավելություն, իհարկե որոշ վտանգներ կան, որոշ հակախաղի հնարավորություններ կան, բայց քանի որ խաղի սկզբնամասն է, ինձ թվում է Ռոստոմյանը կարող է եւ կրկնապատկել, Ռոստոմյանը կարող է չընդունել կրկնապատկում, այդպես էլ եղավ, մի փոքր թվաբանական հաշվարկներ կատարեց Ծատուրյանը, բայց ինձ թվում է նա արդեն տրամադրված էր առաջարկել կրկնապատկումը, եւ տրամաբանական է, որ Ռոստոմյանը ուրեմն չշարունակի պայքարը, նայենք ինչպիսի որոշում կընդունի փորձարու մարզիկը, ոչ, նա ավելի հանգիստ, ամես տարբերակի, անցնելով մեկ միավոր։ Կարելի ասել, որ մենք եւ ինքը այս պահին նույն ձևով մեկնաբանեցինք դիրքը, գնահատեցինք դիրքը եւ հաշիվը հավասարվեց 1-1։ Խաղադրույքի կրկնապատկումից հրաժարվել, փասանել, հրաժարվել ընդունել մրցակցի կողմից առաջարկված կրկնապատկումը եւ հանձնել խաղը։ Այդ դեպքում պարտության արժեքը կորոշվի միավորների այն թվով, որը նշված կլինի Դավիի վրա, մինչև կրկնապատկման առաջարկը։ Ես նշեմ, որ այս մրցամարտի հաղթողը շատ լավ հնարավորություն ունի նաև հաղթել ամբողջ մրցամարտում, իմ կարծիքով ամբողջ մրցաշարում, որովհետև ինչպես արդեն նշեցինք, Ռոստոմյան Ավետիսը շատ փորձառու մարզիկ է, հնարավորություն ունի, իսկ Արմեն Ծատուրյանը ուրեմն նույնպես շատ փորձառու մարզիկ է, և ինչ որտեղ, երբ որ իր խաղը ստացվում է, իր դեմ պայքարելը դառնում է շատ դժվար։ Այսինքն երկուսն էլ այսօր պետք է փորձեն անեն այն քայլը, որից հետո կշարունակեն պայքարը առաջին տեղի համար, մրցանակների համար։ Իրադարձությունը նույնպես հետաքրքիր է, տեսեք, Ծատուրյանը ճիշտ է վերցրել էր ոսկե կետը, բայց նա նախընտրեց անմիջապես փորձել արագորեն ուրեմն տեղաշարժել իր խաղաքարերը, քանի որ ինքը իր հաշվարկով, ես ենթադրում եմ, ինքը տրամադրվել է, որ ինքը միավորներով բավականին առաջ է, Ռոստոմյանը ուրեմն կարողացավ դիպուկ հարվածով և ապահով խաղով մի փոքր դանդաղեցնել ընթացքը, Ծատուրյանի այս պահին, Ծատուրյանը երկընտրանքի մեջ էր, խաղար հանգիստ թե ակտիվ, նախընտրեց ակտիվ տարբերակը և նորից հաջող նետումը Ռոստոմյանի ուրեմն կանգնեցնում է Ծատուրյանի փորձը, ուրեմն դուրս պրծնել այս շրջափակումից, ու չեմ ուզում ասեմ, որ սա բավականին շրջափակում է, բայց ամենայնիվս դժվարություններ կային։ Հաջող նետում Ռոստոմյանի կողմից, ինչ ես կարծում, պարոն Մելիքյան, այս որոշումը, որ կատարվեց 5-5-ը, որ շատ հաջող նետեց, կարող է որոշիչ դառնալ այս պարտիան։ Ես համամիտ եմ, ճիշտ ասած, այս ձեր տեսակետին, ինձ թվում է, որ հիմա երևի կրկնապատկում կկատարի Ռոստոմյանը, սպասենք տեսնենք, որովհետև ունի հնարավորություն, որոշեց ռիսկի չդիմել, ռիսկի չդիմել,
երկուսով կարողանում էր հարվածել քարին, նույն 3-ը, նույն 4-ը, բոլոր տարբերակները իր մոտ ավելի հետաքրքիր, ավելի աշխատող տարբերակներ էին, բայց չգիտեմ ինչու չգնաց այդ տարբերակին, հաշվի մեջ էլ այդքան մեծ տարբերություն չկա, ճիշտ ասած։ Այս նետում հիմա կփորձի երևի մարս տարբերակի գնալ, ավելի հավանականը տոնհաջող նետում Ծատուրյանի կողմից, եւ այս պահին արդեն ես կարծում եմ իմաստ ունի կրկնապատկել խաղը, քանի որ շատ հնարավոր է, որ կարողանա մարս անել։ Չէ, կան նա կրկնապատկում որոշումը ռիսկի չդիմել, բայց չեմ կարծում, որ Ծատուրյանը գնա այդ տարբերակին։ Չէ, ես կարծում եմ, որ Ծատուրյանը չի ընդունի այդ կրկնապատկումը, ավելի ավելի հեշտ կլինի նրան հանձնել մեկ միավոր խաղը նորից։ Այո, այո, այդպես էլ եղավ։ 2-1 արջևում է Ավետի Ռոստոմենը։ Ամեն ինչ ճիշտ ասած Ռոստոմյան Ավետիսի մոտ ճիշտ ձևով ընթանում, Ծատուրյանը պետք է հավասարակ շրված իր խաղաոճը, որը որ մենք շատ ընդունում ու սիրում ենք, տեսնենք լարվածություն պետք է չստեղծի Ծատուրյանի կողմից։ Այ հիմա ես սպասում եմ ինչ կանի Ծատուրյանը, դեռ չի տա կրկնապատկում, բայց արդեն շատ մոտ է դրան։ Եթե հաշիվը մի փոքր ուրիշ լիներ, ինձ թվում է Ծատուրյանը ռիսկի կդիմեր եւ անմիջապես կկրկնապատկեր, իսկ հիմա որոշեց դեռ սպասել, եւ սա ինձ թվում է այս պարտության վերջի քայլն էր սևերի, եւ հիմա իրանք կտան կրկնապատկման առաջարկ, այո, կրկնապատկում կլինի։ Այս հաշվարկը ավելի շուտ ինձ թվում է հոգեբանական է, այսինքն այս պահին Ծատուրյանի կողմից, հա, Ծատուրյանը ուղղակի ուզում է մի քիչ կենտրոնանա, որպեսզի չսխալվի, կոպիտ սխալ չանի, եւ անում է կրկնապատկման առաջարկ։ Ես չեմ կարծում, որ Ռոստոմյանը կգնա այս տարբերակին, բավարարապես։ Ես էլ եմ համամիտ, որ ավելի հեշտ կլինի մեկ միավոր հանձնի, բայց տեսնում եք, գնաց, տեսնում եք։ Դավին Տիրել, Տիրապետել։ Խաղացողն ստանում է Դավին Տիրելու իրավունք միայն այն բանից հետո, երբ մրցակիցն իրեն խաղադրույքը կրկնապատկելու առաջարկություն է անում, մինչև այն պահը, երբ ինքն իր կողմից կկրկնապատկի խաղադրույքը։ Դավին Տիրող խաղացողն ունի բացառիկ իրավունք իր հայեցողությամբ կատարել խաղադրույքի նոր կրկնապատկման առաջարկ։ Ռոստոմյանը վերցրեց, ինչ որտեղ Պաստորեն նա ավելի նյարդային ընդունեց այս տարբերակը, այստեղ վտանգը իհարկե կայանում է նրան, որ եթե սևերը մեկ խաղակարով են դուրս գալիս մրցակցի 5-րդ կետից, ապա կարող են վտանգի տակ կանգնել, որովհետև կարող է 5-րդ կետը վերցնելուց հետո սպիտակները հակախաղ ստանան, բայց եթե սևերը ուղղակի իրենց հաջողվի 3-րդ կետը իրենց տան ամրացնել, ապա այդ դեպքում պարզ է, որ արդեն սևերը մեծ դժվարություններ չեն ունենա։ Ես սպիտակները արդեն անհաջող նետում են կատարել։ Այդ ակնհայտ ինձ թվում է Ռոստոմյանը սխալվեց, մի քիչ գերագնահատեց իր հակախաղի հնարավորությունները։ Այո, խաղը այլ պատկեր ստացավ, պարոն Վարդապետյան։ Տեսեք, այն ինչ որ մենք ասում ենք, ամրացավ նաև 3-րդ կետը, եւ այս պահին ստացվում է, որ եթե հիմա սպիտակներին սևերին հաջողվի եւս մեկ խաղակար ուրեմն տեղափոխել իրենց տուն, ապա նրանք ուղղակի մարսի շատ լավ հնարավորություններ կունենան։ Այս պահին տրամաբանական է դեռ, որ սևերը կհաղթեն 2 միավոր, այսինքն կրկնապատկումը հաշվի առնելով 2 միավոր։ 2 միավորը արդեն կարելի ասել շատ մոտ է հաջողությանը, տեսնենք ուրիշ ինչ տեսք կարող է ստանալ։ Ինչպես Ծատուրյանը նա խնդրում է ռիսկի չդիմել, պատկերացնում եք, նա կարող է խաղալ 6-րդ կետից տեղափոխել 3-րդ կետ, բայց այդ դեպքում վտանգի տակ կլներ, որ միանգամից հետո 2 խաղակար 6-ին մտնում մի դեպքում, այո,
Եվ որոշեց այդպիսի ռիսկին չդիմել, այդպիսի շանս չտալ հակարակորդին և հանգիստ ուրեմն հանելով խաղաքարերը փորձում է ամրացնել իր առավելությունը։ Ես կասեմ, որ ես դիրքում, եթե Սևերը մեկ հաջող նետում բերեն, իրանք շատ մոտ կլինեն մարս տանելուն, այսինքն որպեսի հաղթեն 4 միավոր, բայց դեռ այդ նետումը չեն կարողանում կատարել։ Հաջող նետումներ չեն կատարում Սևերը և դա արդեն լավ հնարավորություն է տալիս, որ սպիտակները խուսափ են մարսը։ Այո, հիմա մեկ նետումից այս նետումը վերջին նետումն է, այս պարտեի մեկ միավոր, մեկ միավոր, այսինքն պարտվեց Ռոստոմյանը հաշվի առնելով կրկնապատկումը, երկու միավոր գնաց Ծատուրյանի հաշվին և հաշիվը դարավ 3-2 օգուտ Ծատուրյանը։ Այո։ Եվ մի սխալ որոշում, պարոն Վարդապետյան, և մեկ միավորի փոխարեն Ծատուրյանը վաստակեց 2 միավոր։ Բայց ես կասեմ, որ Ռոստոմյանը ինչ-որ տեղ բախտը բերեց նրանով, որ ինքը ավել չտարվեց, որովհետև այն դիրքում, երբ որ 4-րդ խաղաքարը կարող էին Սևերը տեղափոխել իրենց ուրեմն տուն, ապա այդ 4-րդ քարը կարող է դառնալ որոշից և այդ դեպքում Սպիտակը Սևերը հաղթեին 4 միավոր։ Ես ճիշտ ասած չեմ կարծում, որ փորձառու խաղացողները և հանգիստ մարդիկ, ովքեր որ ասենք տվյալ պահին դա վերաբերում է Ռոստոմյանին, սխալ որոշումներ են կայացնում, պարոն Վարդապետյան։ Շատ հաշվի նկատ ամեն միավորի համար։ Դե իհարկե, նրանք ինչ-որ տեղ ունեին հակախաղի հնարավորություններ և ուղղակի մենք գտնում ենք, որ այդ ռիսկի նրանք պետք չդիմեին, ես ինչ եմ գտնում, որ դա սխալ, դա իհարկե տարբերակ է և միգուցե, եթե մասնագետներ կան, որոնք օգտագործում են համակարգչային ծրագրեր ու կարող են ստուգել, կարող է համակարգիչը նույնպես ցույց տալ, որ դա պետք է խաղացվեր, բայց դիրքեր կան, որ այս դիրքերում նամանավանդ այսպիսի վճռորոշ պարտիայում կարող է նշանակություն ունենան։ Ուղղակի խնդիրը կան մնանում, որ Ռոստոմյանը գրեթե ոչ մի պրոբլեմ չունի և նա կարող է իրեն թույլ տալ ռիսկի դիմել, իսկ Ծատուրյանը չի կարող այդպիսի բան իրեն տալ։ Եվս մեկ միավոր Ծատուրյանի հաշվին 4-2 Սևերը ունեին դիրքային առավելություն և Սպիտակները նախընտրեցին այս անգամ չշարունակել պայքարը։ Խաղադրույքի կրկնապատկումից հրաժարվել, փասանել, հրաժարվել ընդունել մրցակցի կողմից առաջարկված կրկնապատկումը և հանձնել խաղը։ Այդ դեպքում պարտության արժեքը կորոշվի միավորների այն թվով, որը նշված կլինի Դավիի վրա, մինչև կրկնապատկման առաջարկը։ Ես պարագայում, պարոն Վարդապետյան, Ռոստոմյանը, քանի որ ապահովել է իր հաջորդ փուլ դուրս գալու, եզրափակիչ դուրս գալու իր հնարավորությունը, ինձ թվում է ավելի հանգիստ, շատ ճիշտ ասած հաշվենկատ չի խաղի նկատմամբ։ Չէ, մի խնդիր է, ավելի հանգիստ ձևով է խաղում, քան մյուս պարտիաների ժամանակ, որը որ մենք տեսել ենք, ականատեսենք եղել։ Ուրեմն մի խնդիր էլ կա, մի գաղտնիք էլ բացենք հանդիսատեսին այս պահին։ Ինչ-որ տեղ նշանակություն ունի, թե որ խաղացողը կգրավի առաջի կամ երկրորդ տեղը ենթախմբում, դրանից կախված է նաև ով կլինի նրա հակառակորդը կիսաեզրափակիչը։ Եվ եթե Ռոստոմյանը այս մրցամարտը պարտվի խոշոր հաշվով, ապա նա կարող է զբաղեցնել երկրորդ տեղը։ Միգուցե նա էլ ունի իր նախընտրանքը, թե ում կուզենա տեսնել հակառակորդ կիսաեզրափակիչը։ Հիշեցնենք, որ Բ-ի ենթախմբում, որտեղ արդեն մրցամարտը ավարտվել է, այնտեղ առաջին տեղը բաժանել էին 2 մասնակից, Լևոն Պետրոսյանը և Մկրտիչ Հովանեսյանը, լրացուցիչ ցուցանիշներով առաջինը Լևոն Պետրոսյանն է, Մկրտիչ Հովանեսյանին բաժին է եկել 2-րդ տեղը, և այս պահին միգուցե
Ռոստոմյանը հաշվի առնում, թե ասենք ում հետնակ ուզենալ խաղար եւ չի ուզում ռիսկի դիմի խոշոր թվեր խաղարկի եւ այդ խոշոր թվերի շնորհիվ ուրեմն դառնա երկրորդը ենթարկվում։ Շատ հնարավոր տարբերակ է, շատ հնարավոր։ Դրա մեջ զգուշությամբ փորձում է ուրեմն առանց ռիսկի հավաքել այն քանակությամբ միավորներ, որը ասենք կբավարարի իրան, որ ինքը ապահովի իր առաջատար դիրքերը այս ընթախումբում։ Ես, պարոն Վարդապետյան, մեր հեռուստադիտողին հիշեցնեմ, որ նարդին հատկապես տարածված է արևելքում, բայց միջազգային խոշոր բոլոր մրցաշարերը տեղի են ունենում եվրոպական պետություններում, աշխարհի առաջնությունը տեղի ունենում Մոնտե Կարլոյում, իսկ Եվրոպայի առաջնությունը եւ տեղի ունեցել Իտալիայում եւ Ավստրիայում, բայց ինչու նարդին, որպես մենք համարում ենք արևելյան խաղ, ավելի շատ այսօր խաղում են եվրոպական պետություններում։ Մեզ մոտ այս մարզաձևը, այս սպորտաձևը, այս սպորտային նարդին 91 թվականից մենք միջազգային օրենքները օգտագործելով առաջին անգամ մենք աշխարհի առաջնությանը մասնակցել ենք 1995 թվականին եւ մինչեւ օրս ունեցել ենք շատ բարձր ցուցանիշներ եւ ամեն տարի մեր Հայաստանի մարզիկները մասնակցում են աշխարհի խոշորագույն մրցաշարերին եւ պատվով վերադառնում հայրենիք։ Պարոն Մելիքյան, հետաքրքիր իրադարձություններ են խաղատախտակի վրա, ինչպես տեսանք, ուրեմն Սևերը Ծատուրյանը այս պահին ունի շատ լավ հնարավորություններ, որպեսի հաղթի մարս, այսինքն ձերբերի երկու միավոր, նա նույնիսկ հաշվի առնելով այդ հանգամանքը չի կատարել կրկնապատկումը, որովհետև ինչ խոսք կրկնապատկումը, Ռոստոմյանը անմիջապես կհանձնի այդ մեկ միավորը, բայց Ռոստոմյանը երկու հաջող նետումով ամրացավ առաջին կետի վրա, ուղղակի այս դիրքում Սևերը ոչ մի վտանգ չունեն, նրանք չեն կատարում կրկնապատկում, որովհետև այո, հանգիստ խաղում են, փորձում են նայեն, թե ինչ կլինի, բայց տեսնում եք, որ մենք ասենք վտանգ չկա, բայց պարզվեց, որ այսպիսի թաքնված վտանգ եղավ, երևի ինչ որտեղ մենք չենք նկատել, ինչ որտեղ ինձ թվում է Ծատուրյանը այդ 5-5-ը այդպես հաշվի չեր առել եւ այդպես պատահական միանգամից դիրքը վատացավ նրան։ Հիմա իրավիճակը այնպիսին է, որ դժվար է կանխատեսել, թե ինչպես կշարունակվի պայքարը, որովհետեւ ամեն ինչ կապված է ինչ-որ կոնկրետ նետումներից։ Եթե Սևերը չկարողանան մոտակա երկու նետման ժամանակ բերել 6, ապա նրանք կլինեն շատ ծանր վիճակում, իսկ նույնիսկ եթե բերեն 6, ապա էլի ապահով չեն լինի, քանի որ դեռ տեսնում եք այս իրավիճակն է, որ կարող են սպիտակները պատասխան հարված տան այս դիրքում։ Այդպես է, հիմա արդեն Սևերը արդեն հասկանում են, որ այս անգամ արդեն պետք չի ռիսկի դիմել, միգուցե պետք է կրկնապատկում կատարել, բայց ես համոզված չեմ, որ այդ կրկնապատկման դեպքում Ռոստոմյանը չի շարունակի պայքարը։ Ես չեմ կարծում, որ կրկնապատկում կլինի։ Այո, ես էլ եմ համամիտ, որովհետև ինչ խոսք, Ռոստոմյանը կշարունակի պայքարը, վտանգներ կան, այո։ Եվ դեսեք 7 հեռավորության վրա է, թվում է, որ դա մինիմալ ապահով հեռավորությունն է, բայց շատ հաճախ լինում է խաբուսիկ։ Այո, 7-ը։ Ուղղակի 7 բերելու հավանականությունը ճիշտ է, ավելի շատ է, քան ցտ մնացած զառերի։ 1/6-րդ, 1/6-րդ։ Այո, տվյալ պարագայում պետք է, այո, այդպես էլ եղավ, հանձներ, որովհետև 6-րդ կետը արդեն այն հանգամանքը, որ Սևերը կարողացել էին մի քիչ մոտենալ իրենց տանը, խաղակարը երկու միավոր նախորդ դրվագում առաջ գնալով, ապա դա տվեց իրենց
այն վճռորոշ առավելությունը, որ սպիտակները չշարունակեցին պայքարը, 5-2 արջևում է Ծատուրյան Արմենը։ Դե մենք հաջողություն ցանկանանք երկու խաղացողներին, երկուսն էլ փորձառու խաղացողներ են, տեսնենք թե ավելի ճիշտ խաղը ով կարող է ցուցաբերել այս մրցապայքարում։ Հաջողությունը այնպիսի բան է, որ բոլորին չի կարող բաժին հասնել։ Այո։ Մենք ավելի շուտ ես սպասում եմ, որ դեռ ականատես կլինենք շատ հետաքրքիր պահերի այս մրցամարտում։ Տեսեք, ակտիվ Ծատուրյանը մտածում է նորից այս դիրքում, չնայած որ ես չեմ կարծում, որ այստեղ այն նա ունի այնպիսի առավելություն, որ պետք է կրկնապատկի, բայց նա սրում է խաղը, առաջարկում է կրկնապատկում, ես իհարկե համոզված էի, որ պետք է Ռոստոմյանը ընդունի այդ կրկնապատկումը, բայց դեռ այստեղ շատ երկար պայքար կարող է տեղի ունենալ։ Մեկ անհաջող նետում ու տեսնում եք արդեն ինչպիսի դիրք կարող էր ստանալ։ Այո, միանգամից իրավիճակը փոխվեց։ Շատ կտրուկ փոխվեց իրավիճակը։ Նույնիսկ ես այս դիրքում դժվարանում եմ ասեմ, թե ով ունի առավելություն։ Եվ հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ռոստոմյանը պարտվում է 2-5 հաշվով և Դավին այս պահին նա տիրապետում է Դավին, այսինքն Դավի խաղակարը գտնվում է իր տնօրինության տակ, այս պահին ես կարող եմ ասել, որ սպիտակները նույնիսկ կարելի ասել, որ ունեն առավելություն։ Նորույթ Vivaro-ի կողմից։ Այժմ ձեր կողմից սիրված նարդին կարող եք խաղալ www.vivaronardi.am կայքում։ Այցելեք vivaropoker.am կայք։ Կայքում գրանցվելու համար այցելեք կայքի աջ անկյունի վերին հատվածում նշված «Գրանցվել բաժինը», լրացնելով պահանջվող դաշտերը։ Կայքում կարող եք գումարն ընդհանուր հաշվից փոխանցել խաղային հաշիվ և հակառակը։ Մուտք գործեք նարդու բաժին և ներբեռնեք ծրագիրը «Download Backgammon Client»։ Ծրագիրը նախատեսված է Windows 2000, XP, Vista, 7, 8 օպերացիոն համակարգերի համար։ Ծրագիրը ներբեռնելուց հետո մուտքաբարով և գաղտնաբարով մուտք գործեք նարդու խաղային ծրագիր։ Մուտք գործելով խաղային ծրագիր կարող եք ծանոթանալ նարդու տեսակներին՝ կարճ, ասիական, երկար, նակ, հիպեր, տապա, խաչապուրի, 6+1, խելահեղ։ Առաջարկվող խաղային ցանկից պետք է ընտրել որևէ խաղ և մկնիկի երկկտոցով գրանցվել խաղին։ Խաղային ծրագրում կարող եք փոխել սյունակների տեղերը՝ դասավորելով աճման և նվազման կարգով։ Խաղային ծրագրի ձախ անկյունում գտնվող դրույթներ բաժնում պետք է ընտրել խաղի պայմանները և սեղմել պատրաստ կոճակը։ Նարդու խաղային ծրագրի խմբագրում բաժնում կարող եք ընտրել լեզուն և կարգավորել ձայնը։ Մասնակցեք Vivaro Nardi-ի կողմից առաջարկվող ամենօրյա անվճար և մուտքավճարով մրցաշարերին։ Երաշխավորված մրցանակային ֆոնդով մրցաշարեր սկսած 4000 դրամից մինչև 100000 դրամ։ Մրցաշարին գրանցվելու համար ներբեռնեք Vivaro Nardi-ն www.vivaronardi.am կայքից։ Հարցերի համար զանգահարեք օպերատորներին 010-5605-86, 5605-82, 5601-63 և 5601-49։ Ամեն դեպքում ես գտնում եմ, որ հաշվի առնելով այդ ամուր խարիսկը, որը կառուցել են սպիտակները ոսկեկետում Սևերի տան, առավելությունը տալիս է այս պահին միանշանակ Ավետիս Ռոստոմյանին։ Շատ հաջող նետում։ Շատ հետաքրքիր, այո, հաջող նետում, տեսնենք։ Երկընտրանք է, բայց ես չեմ կարծում, այո, որ շատ մեծ երկընտրանք է, երևի այդպես ապահով պետք է խաղար Ռոստոմյանը, որովհետև նա դիտարկում էր երկու խաղաքարով 8-րդ կետը զբաղեցնելու և դրանով, ասենք, Սևերի խաղաքարերի շարժը կոչնդոտելու, իսկ այս պահին կատարվում է կրկնապատկում, Դավի խաղաքարը 4-ի վրա է դրված, և չեմ կարծում, որ
Ծատուրյանը շարունակի պայքարը։ Շատ դժվար է հարցին պատասխանել, պարոն Վարդապետյան, որովհետև հաշվի առեք մի հանգամանք, որ այս պարագայում ամեն ինչ հնարավոր է, և 4-ի դեպքում, եթե նա պարտվի մարս 8 միավոր, նա գրեթե հսկայական առավելություն է տալիս Ռոստոմյանին, իսկ երբ որ հանձնում է 2 միավորը, նա նորից դեռ առաջատար է և 5-4 հաշվով դեռ առջևում է այս մրցամարտում։ Կովկասում միշտ գնահատվել է ընտանեկան ջերմությունը և հարգանքը ծնողների նկատմամբ։ Այստեղ միշտ հպարտանում են ամբողջ աշխարհում հայտնի հյուրընկալությամբ, սարի պես ընկերներով և միայն Կովկասին հատուկ հարսանեկան հանդիսություններով։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։ Պարտության դառնություն։ Մեր տարապալիցուղին անցնում էր մի երկրով, որը կոչվում էր Հայաստան։ Այնտեղ գալուց և ջրից պատրաստում էին մի ընտելիք, որի մասին չէինք լսել։ Մեր կրած դառնությունները մեղմվեցին, երբ փորձեցինք այդ թունդ ու հագեցնող խմիչքը։ Գարեջուր Արարատ, միշտ բարձունքին։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ծատուրյանին հաղթանակ է պետք, ռիսկի չգնաց տվյալ պահին։ Եվ ինչ-որտեղ կարելի ասել, որ Ավետիս Ռոստոմյանը հասնում է իր նպատակին, եթե ևս մեկ միավոր նա ձեռք բերի, նա արդեն կապահովի իրեն առաջին տեղը։ Այո։ Ցանկացած արդյունքի դեպքում։ Հետաքրքիր իրավիճակ է, փորձում է ակտիվացնել խաղը Ռոստոմյանը, կարողացավ զբաղեցնել ոսկե կետը, ամրացնել 5-րդ կետը իր տան, սևերը փորձում են իրենց խաղաքարերը հանել այս շրջապակումից։ Շատ կարևոր էր այս քայլը, որ կատարեցին սևերը, որովհետև սա բավականին լավ հնարավորություններ է տալիս իրենց, որ իրենք ուժեղացնեն իրենց դիրքը։ Ես չեմ կարծում եմ, որ ունեն ամուր դիրք, պարոն Վարդապետյան։ Հա, բայց ես կարծում եմ, որ սևերը հաշվի առնելով Ծատուրյանի խաղաոճը շատ արագ կփորձեն կրկնապատկել։ Չի կարելի ասել, որ դա հաջող նետում է։ Սպասողական խաղաոճ, ակտիվ, նայենք ինչպես պատասխանի Ծատուրյանը այս քայլին։ Նույնպես այնպես ստացվեց, որ սևերն էլ են սպասում այս դիրքում,
սպիտակներ հաջող նետում կատարեցին, բայց սևերը նույնպես կարող են հաջող նետում կատարել։ Ինչպես, ինչպես խաղալ չորս։ Չէ, չորս չէ, հա, հինգ է բարձ, երեք հինգ, հա, երեք հինգ, դե որոշեց ակտիվ խաղալ, եվս մեկ պահ, շատ կարևոր, յուրաքանչյուր պահ կարող է վճռական դառնալ այս մրցամարտում։ Այո, շատ հետաքրքիր, շատ հաջող նետում, շատ հաջող նետում, ինձ թվում է պետք է ազատվել 8-րդ կետի մի խաղաքարից, բայց սխալվում է ինձ թվում է Ծատուրյանը։ Փորձում է ակտիվ խաղալ, հաշվի առնելով մրցակցի անհաջող նետումը, բայց պարզ չի։ Տեսնում եք, եթե ինքը ուրիշ ձևի խաղար, հիմա կկարողանար, օրինակ, մրցակցի խաղադաշտից, այսինքն ինքը այդ դեպքում շատ մեծ վտանգ չէր լինի, եթե ինքը դուրս հաներ այդ խաղակարը մրցակցի դաշտից, իսկ հիմա պարզ չի, որովհետև այդ դեպքում սպիտակների հակախաղի հնարավորությունները շատ մեծ են։ Տեսեք, նա դիմում է ռիսկի, երեք խաղակար անմիջապես թողնում է հարվածի տակ, շատ հաջող նետում կատարեց, այո, եթե ոչ այդպես, ապա կարող էր բարձան արդեն ավարտվեր այս Ռոստոմյանի կրկնապատկման առաջարկից հետո։ Հիմա արդեն պետք է մտածել, թե ինչպես խաղալ, մի կողմից թվում է ապահով խաղած 8-ից 3-ը դա կարող է հաջող է, հաջող նետում կայլ կատարվի, բայց մյուս կողմից հաշվի առնելով դիրքի տարբերությունը, մի կուցե կայլի է տեղաշարժել նաև 10-րդ խաղաքարը և փորձել մյուս նետումով անպայման փակել այդ պրոբլեմը, բացը։ Չի կարելի ասել, որ սա այս նետումը շատ հաջող է, որովհետև ամեն ինչ կախված է հաջող նետումից։ Դեր վտանգ կա այստեղ։ Այո, հաջող նետումից է ամեն ինչ կախված, դեր երկուս պետք է բերի Ծատուրյանը, դեռ չի հաջողում։ Տեսակ նախորդ քայլի արդյունքը և հիմա ինչ խոսք, արդեն Ծատուրյանը չի կրկնապատկի, որովհետև նա կփորձի մարս տանել, երկու միավոր գրանցել իր հաշվին։ Շատ մոտ են սևերը այն բանին, որ ևս երկու միավոր հաղթեն։ Ծատուրյանը, պարոն Վարդապետյան, այն ժամանակ կարող է տարվել, եթե ինքը սկզբնա խաղում, այսինքն սկզբի առաջի 2-3 պարտիաների ընթացքում տարվում է, ասենք տանուլ է տալիս մի քանի միավոր, նա գնում է հոգեբանական շատ ծանր վիճակի մեջ, իսկ հիմա ինքը խաղը 5-4 շահում է և ունի մարս տանելու հնարավորություն։ Երկու հաջող նետում կատարեց Ռոստոմյանը և շանս ստացավ մարսից խուսափելու, չնայած որ այդ շանսերը շատ չնչին են այս նետումից հետո։ Հիմա Ռոստոմյանը հաշվարկում է, թե ինչպես է պետք խաղալ, որպեսզի ավելի շատ հնարավորություններ ունենա։ Այսինքն այս դիրքում 3-3-ից սկսած ցանկացած զույգը հնարավորություն է տալիս խուսափել մարսից։ Այո, ստացավ մարս։ Երկու միավոր, ևս երկու միավոր Ծատուրյանի հաշվին և հաշիվը դառնում է 7-4 օգուտ Արմեն Ծատուրյանի։ Հետաքրքիր պարտ էր, համաձայնվեք, պարոն Մելիքյան, շատ հետաքրքիր, համաձայնեմ։ Երկուսն էլ փորձառու խաղացողներ են, պարոն Վարդապետյան, երկուսի խաղի ընթացքում էլ մենք մեծ բավականություն ենք ստանում։ Ես կարծում եմ, հանդիսատես արդեն այս երկար
մրցամարտի մրցաշարի ընթացքում արդեն փաստորեն այսօր 12-րդ օրն է մրցաշարի, ինքը համոզվեց ևս մեկ անգամ, որ սպորտային նարդի մասնակիցները ոչ միայն տարբերվում են իրենց խաղաոճով, խաղամակարդակով, այլ նաև իրենց վարվելակարգով։ Եվ ինչպես տեսնում եք, որ չնայած բավականին լուրջ պայքար է գնում բարձր տեղերի համար, եւ հաճախ այդպես էլ լինում է նաեւ ավելի բարձր մրցաշարերում, խաղացողները կարողանում են 100%-ով իրենց տիրապետել, պահել իրենց պահվածքը, իրենց ուրեմն փոխադարձ հարգանքը կարելի է զգալ ցանկացած պահին, ցանկացած դիրքում։ Այսինքն սպորտը մնում է սպորտ, եւ եթե օրինակ վերենք, օրինակ բոքսի նման սպորտից, խաղացողները, մրցակիցները, սպորտմենները իրար 3 ռաունդ իրար հետ անզիջում պայքար են տանում, բայց ի վերջո վերջանում են նրանով, որ գրկախառնվում են եւ իրար ձեռ են սեղմում, եւ դա իսկապես շատ հաճելի է, որ սպորտային մթնոլորտ է տիրում, եւ ինձ թվում է այս մրցաշարի մասնակիցները կենտրոն հեռուստաընկերության եթերում ընթացող սպորտային նարդի հեռուստատեսային նախագծի մասնակիցները կարող են ևս մեկ անգամ ցուցաբերել, ցուցադրել, թե ինչպիսի պահվածք պետք է ունենա իսկական սպորտմենը։ Այո, համոզմիտ եմ ձեզ, պարոն Վարդապետյան։ Դուք նկատում եք, թե ինչ դիրքերը ինչքան ընդհանուր իմաստով իրար նման են լինում, այսինքն երկուսն էլ փորձում են ակտիվ գործել իրենց կիսադաշտում, եւ ինչ որտեղ կարելի ասել որոշ դեպքերում կորցնում են կապը, ավելի հետաքրքիր քաղաքացիներ, որ կորցնում են կապը իրենց առաջին եւ վերջին խաղակարերի միջեւ։ Ես կարծում եմ, ես էլ եմ համամիտ, որ Ծատուրյանը խաղաց ավելի գրագետ, ավելի գրագետ քայլ արեց, եւ պտուղները նա պետք է քաղի մոտ ապագայում այդ քայլը։ Իսկ հիմա ինչ մենք կտեսնենք։ Մտածում է Ծատուրյանը ռիսկի դիմել թե չէ, կրկնապատկում առաջարկել թե չէ, որովհետև իսկապես սևերը կարող են այստեղ կրկնապատկուման առաջարկանել, որովհետև մի քանի տարբերակով նրանք կարող են վճռական առավելություններ ստանալ։ Այո, Ծատուրյանի սակայն բայց շատ հետաքրքիր դիրք է ստացել, բայց խուսափում են ռիսկից էլ ինձ թվում է։ Անհաջող, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ նկատեցինք, որ խուսափում են ռիսկից, բայց տվյալ պարագայում ինքը կարելի ասել վատ նետում չունի, վատ խաղ չունի, 1, 2, 3, նույն 4-ը, 5-ը, բոլոր քարերը նրա աշխատում են։ Դե վատ նետումներից կարելի ասել օրինակ 6-6-ը, որ այնքան էլ վատ չի։ Այնքան էլ վատ չի։ 3-ը միանգամից, այս նա չի ուզում գնալ այդ տարբերակին, ռիսկի տարբերակին, 5-3, այո։ Եվ հիմա նա շատ փոշմանեց, որ այդ չի կատարել, այո, կրկնապատկում, որովհետև նետումը հաջող էր, բայց չնայած որ էլի ասեմ, այս պահին էլ դեռ շատ բան պարզ չի, ուղղակի հիմա համոզված եմ, որ ինքը կրկնապատկում կկատարի, պարոն Վարդապետյան, Ռոստոմյանի ցանկացած խաղից հետո։ Չէ, չի կատարի, ես կարծում եմ փորձի մարսի գնա։ Չնայած որ շատ վատ նետումներ ունի, օրինակ 5-1, 3-1, 6-3, այո, վատ նետումներ կան։ 6-3 այնքան էլ վատ չի, փոքր ակտիվ է խաղում, բայց 1-ով շատ վատ նետումներ ունի։ Տեսնում եք, նա ռիսկի չդիմեց, առավել ևս, որ որոշեց, որ 5-1 կանխատեսել ենք, 5-1, 3-1-ը։ Ես շատ ուրախ եմ, որ ինքը տվյալ պահին մեր 5-1, 3-1 ինքը չէր լսում, որ լսեր, համոզված եմ։ Հիմա նայեք տարբերակ կա, ըստեղ ուղղակի այդ տարբերակը ասեմ, ես հենց դա էի ուզում ասել, որ հետաքրքիր քայլ կատարեց Ծատուրյանը, շատ հետաքրքիր քայլ կատարեց, և հիմա արդեն պետք է ինստրումը կրկնապատկի, որպեսզի արդեն ռիսկի չդիմի, այդպիսի գեղեցիկ քայլ կատարելուց հետո նա պետք է արդեն կրկնապատկեր, որ ամրացներ դիրքը, բայց դեռ շարունակում է պայքարը։ Եվ արդեն տեսնում եք, նա կորցրեց պահը, որովհետև եթե մեկ նետում առաջ
հնարավոր է, որ Ռոստոմյանը հանձներ, ապա հիմա Ռոստոմյանը գտավ շատ լավ հնարավորություններ շարունակելու։ Մեկ հաջող նետումը կարող է լրիվ փոխել իրավիճակը։ Շատ վատ նետում կատարեց այո։ Ռոստոմյանը 5-5 այլ ընտրանք չլինելու պատճառով ստիպված այո։ Ստիպված պետք է տանը։ 6-րդ կետը այո, պետք է բացի ազատի։ Շատ վատ նետում։ Այո, եւ այստեղ նորից մտածում է Ծատուրյանը, ինչ որտեղ հոգու խորքում նա փորձում է դեռ մարսի համար պայքարել, ես կարծում եմ։ Արդեն իմաստ ունի կրկնա պատկելը, որովհետև դեռ կարելի է սպասել նայել ինչպես կընթանա ընթացքը։ Որտեղ սպիտակները անհաջող նետման դեպքում կարող է ևս մեկ խաղակար թողնեն շոթի վտանգի տակ, և սևերը արդեն փորձեն ավելի կտրուկ խաղալ մարսի համար։ Դրամատիկ պարծայր նորից, ես ուրախ եմ, որ չեմ սխալվել, երբ որ հաղորդման սկզբում ասում էի, որ սպասում եմ շատ հետաքրքիր մրցապայքար երկու մեծ վարպետների ուրեմն կատարմամբ։ Եվ ես կարծում եմ նույն մեր ինչ-որ մենք ենք տվյալ պահին մտածում, պարոն Վարդապետյան, շատ հետաքրքիր այս օրերի ընթացքում, և համոզված եմ, որ նույն հեռուստադիտողը մեծ բավականություն է ստանում նման փորձառու վարպետների խաղը դիտելու ժամանակ։ Նախ ասեմ, որ հաշիվը դարավ 4 հոգու Ծատուրյանի, և շարունակելով ձեր միտքը, պարոն Մելիքյան, ես ուղղակի հույս եմ հայտնում, որ մենք ունենք մասնակիցներ, որոնք որ հետևում են գրեթե բոլոր մեր խաղային այս օրերին, դրվակներին, և իրենք արդեն կարող են ընտրություն կատարել կամ իրենց կարծիք կազմել յուրաքանչյուր խաղացողի, նրա խաղաոճի, նրա խաղի դիտարժանության վերաբերյալ։ Այո։ Ես հիշեցնում եմ հեռուստադիտողին, պարոն Վարդապետյան, որ նարդին խաղացել են այն ժամանակ, դեռ եգիպտական բուրգերը կառուցված չեն եղել։ Չգիտեմ, ես այսպիսի ինֆորմացիայի եմ հանդիպել Եվրոպայում հավաստի աղբյուրներից վերցնելով, չգիտեմ ինչքանով է դա համապատասխանում իրականությանը, բայց ամենայն դեպս այսպիսի տվյալներ կան նարդու վերաբերյալ։ Պատկերացրեք, ինչպիսի հանճարեղ գյութեր են եղել այս տիպի խաղերը, այսինքն ինչպես շախմատն է եղել, շաշկին, ասենք նարդին, դոմինոն, որ անցել են հարյուրամյակներ, նույնիսկ հազարամյակներ, և այդ խաղերը, այդ զբաղմունքները մնացել են ամբողջ աշխարհի ուշադրության կենտրոնում, և չմոռանանք, որ այնպես է եղել, որ մի քանի տասնամյակի ընթացքում ինչ որ սպորտաձև ստացել է շատ ակտիվ տարածում, հետո գրեթե անհետացել է, բայց այսպիսի ուրեմն խաղերը հազարամյակների պատմություն ունեն, և հսկայական քանակությամբ երկրպագուների քանակություն են հավաքում, բանակում են, այո։ Տեսեք, ինձ թվում է ճիշտ որոշումը, նա փորձում է ակտիվ խաղալ, որպեսզի հաջորդ նետումով հնարավորություն ստանա ամիջապես ավարտել, իսկ եթե նույնիսկ սպիտակներին հաջողվի հարվածել 5-րդ կետում գտնվող այս խաղակարը, ապա ես կնախընտրեի այն մի տարբերակը, ճիշտ ասած, չնայած որ հաջող նետում կատարեց այո Ռոստոմյանը, նետումը հաջող էր ստացում Ռոստոմյանի համար, շատ հաջող, որովհետև նա այն դեպքում կկարողանար հարվածել երկու խաղակարին էլ, բայց ես ամեն դեպքում մնում եմ իմ կարծիքին, ես կնախընտրեի այն տարբերակը, որովհետև այստեղ դեռ սպիտակները յուրաքանչյուր քայլով դեռ հնարավորություն ունեն ուրեմն ստանալ վճռական առավելություն։ Տեսեք, հետաքրքիր տարբերակ, 7-րդ կետից կարելի այդ խաղակարը տեղափոխել հարվածելով 2-րդ կետ, որը ավելի ապահով է, և թողնել 3-րդ կետում, որը ավելի հեռանկարային է։ Ընտրեց ուրեմն այդ տարբերակը Ծատուրյանը, ուրեմն տեղափոխեց 2-րդ կետ, որը ավելի ապահով է, որովհետև դրամաբանական է, եթե հաջող նետում 2 նետում կատարեին սպիտակները, ապա նրանք մեծ դժվարություններ ունեին դեր այդ խաղակարը հանելը,
նրանք պետք է նախ հետո 1 բերեին, հետո 6 բերեին, որպեսզի հանային խաղակարը շրջակայքում, այո։ Ես չեմ կարող ասել, որ Ռուստոմյանը հաջող նետում ներակատարում, որովհետև յուրաքանչյուր նետումից նա կարող էր իրավիճակը փոխել, բայց չի հաջողվում նրան։ Հիմա այդպիսի իրավիճակում է գտնվում Սատուրյանը։ Ինչպիսի տարբերակ ընտրել, տարբերակները շատ են։ Ես կարծում եմ 10-րդ կետից նա կկանգնի 8-ի վրա, պարոն Վարդապետյան 11-ից նա կկանգնի 5-ի, 5-րդ կետի վրա, ավելի ապահով խաղալ։ Հիմա մտածում է հարվածել, թե ոչ։ Մենք հիշում ենք, որ նախորդ պարտիայում այդպիսի քայլը առավելություն տվեց Սատուրյանին, և նա այս անգամ նույնպես որոշեց նույն դիրքին գնալ, այստեղ հաջող էր, որ նա կարողացավ ամրանալ մրցակցի տանը, և այս նետումից հետո ինձ թվում է Ռուստոմյանը արդեն հեշտությամբ ձեռք կբերի 1-1-ով։ Ես կարծում եմ Ռուստոմյանը 7-րդ կետը նրա համար ավելի կարևոր է, 2-4-6-1 նետման դեպքում պետք է դուրս գա։ Տարբերակները շատ են, սպիտակները կարող են իրենց խաղակարը դուրս գալ, ամրացնել 2-րդ կետը, 7-րդ կետը, բայց ես կարծում եմ, քանի որ նրանք որոշել են կրկնապատկել, նրանք ճիշտ խաղացին, որտեղ այս կրկնապատկումը արդեն սևեր չեն ընդունի, այո։ Ռուստոմյանը շատ պրակտիկ խաղացող է, և նա գիտի, որ ավել լավ է ապահով քայլ անել, ոչ թե անել ասենք լավագույն քայլը, ավել լավ անել ապահով քայլը, և որից հետո առանց պրոբլեմի նա կարող է այդ 1-1-ին տիրանալ։ 8-5 առջևում է Սատուրյանը։ Ակտիվ խաղավոչ, ինձ դուր է գալիս Սատուրյանի այդպիսի խաղավոչը, որովհետև նա փորձում է պասիվ քայլեր չանել, ամեն քայլով փորձում է ստեղծել մրցակցի առաջ խնդիրներ, արմել քայլով ստիպում է մրցակցին անընդհատ մտածել, թե ինչպիսի քայլ կատարել կամ ինչպիսի դիրք փորձել ստանալ այս մրցամարտում։ Եվ տեսնում եք, օրինակ թվում էր, որ Սևերը անհաջող քայլեր են կատարել, բայց դուք նայեք, որ հիմա արդեն Սևերը ոչ միայն արդեն իրենց խաղակարեր ակտիվ դաշտեր են զբաղեցրել, կետեր են զբաղեցրել, նաև Սևերը նույնիսկ կրկնապատկման առաջարկ են անում, չնայած որ կարող է թվալ, թե առաջարկը շուտ է, բայց դա ես կարող եմ ասել միայն և միայն նախկին նախորդ քայլերով Սատուրյանի հետաքրքիր խաղաբուճի ընտրության արդյունքն է։ Փորձառու վարպետը մտածում է, ինչպես վտանգներ կան այստեղ, ինչպես կվարվեիք դուք այդ հաշվի դեպքում, պարոն Մելիքյան։ Ես հաշվի դեպքում ճիշտ ասած շատ հասարակ դիրք է թվում առաջի տեսակետից, բայց այդքան էլ հասարակ չի, այստեղ կա իր բարդությունները, ես չեմ կարծում, որ Սատուրյանը այս խաղը կշարունակի Ռուստոմյանը, այո։ Այսինքն ես կարող եմ ասել, որ այս պահին Սատուրյանը արեց մեկ տակտիկական հնարք, նա փաստորեն այս կրկնապատկման առաջարկով փորձեց անմիջապես փորձել ավարտել պարտիան, բայց շատ հաջող նետում կատարեց Ռուստոմյանը, ես չեմ կարծում, բայց որ Ռուստոմյանը շատ ճիշտ խաղաց, պարոն Մելիքյան։ Այո, նա դեպքում 24-րդ դաշտից երևի ավելի հետաքրքիր էր տեղափոխելը, ոսկե դաշտը զբաղեցնել և այդ դեպքում ավելի ապահով խաղալ, ավելի ապահով, նույնպես կարելի էր այդ դեպքում ամրացնել 7-րդ կետը,
Իսկ հիմա արդեն Սևիրը նորից շարունակ հնարավորություն ունեն ուրեմն ուժեղացնել շրջափակումը։ Այո, շատ հետաքրքիր պարտիա է տեղի ունենում։ Հանգիստ կարողանում է 6-5-ից։ Հիմա պատկերացրեք, որ մոտապես նույն դիրքը լիներ այն պարագայով, որ սպիտակների խաղաքարերը լինեին 5-րդ կետում, ապա լրիվ կարելի ասել փոխադարձ շանսերով կներ կստանար այդ դեպքում խաղը։ Եթե հիշում եք առաջին մրցամարտերում գրեթե յուրաքանչյուր մրցամարտում լինում էր այն իրավիճակը, երբ որ մենք ականատես էինք լինում Կրոուֆորդի կանոնի կիրառման։ Այո, բայց ես վերջի մի քանի պարտիաների ընթացքում, հա, վերջի մի քանի խաղապուլերում մենք չենք հանդիպել նման դի, եւ հիմա մենք մոտ ենք, որ այս պարտիայում լինի այդ իրավիճակը Կրոուֆորդի կանոնը, հիշեցնենք ուրեմն հանդիսատեսներին, ովքեր չեն տեղյակ չեն, ուրեմն այդ Կրոուֆորդի կանոնը վերաբերվում այն դեպքերին, երբ մեկ պարտիայում, ուրեմն մասնակիցը, քանի որ մասնակիցներից մեկը հասել է 10 թվին, այսինքն մեկ միավոր է մնում մինչև հաղթանակը, կրկնապատկման իրավունքը երկու կողմն էլ կորցնում են։ Տեսնենք ինչ կստացվի։ Ես չեմ կարծում, որ Սևերին հաջողվի երկու միավորից ավել տանել։ Հաստակեցի երկու միավորը 5-10 եւ այս մրցամարտում մենք հիմա ականատես կլինենք Կրոուֆորդի կանոնի կիրառման, այսինքն այս պահին առանց կրկնապատկման մեկ միավորը Երկելիովին բավարար կլինի Ծատուրյանին, որպեսի նա ավարտի այս մրցամարտը իր հաղթանակով եւ իրավունք նվաճի հանդես գալ Կիսայի զրափակչում։ Կրոուֆորդի կանոնը։ Կանոն, որի հիման վրա այն բանից հետո, երբ խաղացողներից մեկին մինչև մրցամարտի ավարտը կմնա 1 միավոր, մրցակիցն անմիջապես հաջորդող մեկ խաղում չի ունենում կրկնապատկման իրավունք։ Անկախ տարիքից եւ սեռից, պարոն Վարդապետյան, նարդու կանոններին հեշտ է հարմարվելը։ Շատ հեշտ է։ Ուղղակի ցանկություն է պետք մասնակցել նարդու առաջնություններին եւ շատ հեշտությամբ կարող են տիրապետել նարդու կանոններին շատ կարճ ժամանակահատվածում։ Աշխարհում այս խաղը խաղում են միլիոնավոր մարդիկ։ Այն համատեղում է իր մեջ մտավոր եւ սպորտային առանձնահատկություններ, պարոն Վարդապետյան։ Եվ ես խորհուրդ կտայի, որ մեր հերոստատիտողը այս օրերի ընթացքում իր բոլոր տեսակետները եւ հաղորդեր կարողանար մասնակից լինել մեր հանրապետությունում կայանալի գավաթի եւ առաջնություններին, կարողանան անմիջական իրենց մասնակցությունը ցույց տալու։ Տեսեք, հետաքրքիր իրավիճակ են։ Սպիտակները փորձում են առավելություն ստանալ եւ էլի նկատեք, որ նորից մոտավորապես նույնպիսի դիրք են խաղարկում
մրցակիցներ, այսինքն կապը առաջին եւ վերջին քարերի խաղակարերի միջև ուրեմն մի փոքր կտրված է եւ ուղակի երկուսն էլ փորձում են ակտիվ խաղալ իրենց տանը եւ Բաքում եւ փորձել շրջափակումներ կատարել, որը իրենց կարծիքով կարող է բերել առավելության, արդյունքի հասնել, արդյունքի, եւ տեսնում եք հիմա արդեն մտածելու տեղ կա այս տարբերակը ընտրեց Ծատուրյանը, տեսնում եք պատասխան հարված, փորձեց ակտիվ խաղալ Ծատուրյանը, այստեղ Ռուստոմյանը իհարկե ունի զգալի առավելություն, սակայն մեկ նետումը կարող է փոխել իրավիճակը, դեռ հաջող նետումներ է կատարում, այս մեկ Ծատուրյանը հատուկ ընտրում է այնպիսի խաղաոճ, որպիսի չտարվի մեկ միավորից ավել, ասեմ տարբերությունը, որ 16 և 17 հաշիվը շատ մեծ տարբերություն ունեն իր մեջ, քանի որ եթե հաշիվը լինում է 16, ապա հաշվի առնելով այն հանգամանքը, որ հաջորդ նետումներից հետո հաջորդ պարտիաներում սպիտակներ անմիջապես կատարեն կրկնապատկումներ, այսինքն այդ մեկ միավորը կարող է դառնալ շատ կարևոր, մեկ ավել պարտիայի հնարավորություն, 7-ի տարբերությունները, այո, եւ դրա պատմական ժամանակ այստեղ այո հնարավորություն է ստանում Ծատուրյանը, դե տեսնենք, այո, փայլուն դետում կատարեց Ծատուրյանը, միթե սա վերջն է այս մրցամարտի, այո, շատ մոտ է հաջողության Ծատուրյանը, տեսնենք թե ինչ տեսք ստանա, այո, եւ արդեն բավականին մեծ առավելություն է խաղաքարերով, դուք արդեն կարող եք նկատել, որ ընդամենը 4 խաղաքար են հանել սպիտակները, սա դա նշանակում է, որ ոչ միայն սևերը ունեն առավելություն, դեռ նրանք կարող են փորձել մեկ այլ տարբերակով էլ խաղալ, որ չի ուզում այդ տարբերակին դեռ գնա, որ ինքը ևս մեկ խաղաքար տեղափոխի իր տուն, տեսեք նա չի շտապում նույնիսկ այդ մեկ կետը ամրացնել, որովհետև ինքը ընտրում է, փորձում է ընտրել այդ տարբերակը, բայց տեսնում եք այդպիսի խաղաոճը բերեց նրան, որ սպիտակները ստացան ինչ-որ հնարավորություն, բայց չկարողացան օգտագործել, պայքարը մնաց, փաստորեն սևերը մի փոքր իրենց այդ կարելի ասել տակտիկայի շնորհիվ զրկվեցին այն հնարավորությունից անմիջապես հաղթանակ տանել եւ պետք է հիմա անպայման կատարեն նետումներ, հաջող նետումներ, ոչ այդքան հաճելի լավ նետում, դեռ ամեն ինչ գործրած կորած չի, այո, մեկ զույգի հնարավորություն վերջին նետումով, ով կբերի այդ զույգը, այո, այո, հաղթանակ 11-5 հաշվով հաղթարար տարած Արմեն Ծատուրյանը, որը եւ իրավունք նվաճեց հանդես գալու Իսրայելի մրցաշարում, շնորհավորում են պարոն Ծատուրյանին, բարեկամներ, անչափ համար ստացվեց այս մրցավեճը, այստեղ 11-5 հաշվով հաղթեց Արմեն Ծատուրյանը, եւ որքան էլ զարմանալի երկու մարզիկներն էլ դուրս են գալիս Իսրայելապակից, շնորհավորում ենք ձեզ, իսկ ես հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ Կենտրոն հեռուստաընկերության եթերում սպորտային նարդի հեռուստանախագիծն է, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Այս խաղի համար կարող եմ ասել հետևյալը. Ռուստոմյանի հետ մոտավորապես 10 տարի է հանդես են գալիս տարբեր տիպի մրցաշարերում, իրար բավականին իրար հետ հանդիպել ենք, բավականին պարտիաներ ենք անցկացրել, իմ համար շատ դժվար հակառակորդ է, շատ, ես ասեմ, գտնում եմ, որ տեսական մի քանի դիրքեր եղան, որտեղ վերջնական լուծումները
չեմ կարող ասել միանշանակ ճիշտ էր թե չէ, բայց զառը վերջնական հաշվարկով ամեն ինչ դրեց իր տեղը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ հակառակորդին շատ հետաքրքիր պարտիայի համար, ինչպես նաև մրցաշարի կազմակերպիչներին հաճելի մեծ պահեր պարգևելու համար։ Շնորհակալություն։ Կովկասում միշտ գնահատվել է ընտանեկան ջերմությունը և հարգանքը ծնողների նկատմամբ։ Այստեղ միշտ հպարտանում են ամբողջ աշխարհում հայտնի հյուրընկալությամբ, սարի պես ընկերներով և միայն Կովկասին հատուկ հարսանեկան հանդիսություններով։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։ Մարտության դառնություն։ Մեր տառապալից ուղին անցնում էր մի երկրով, որը կոչվում էր Հայաստան։ Այնտեղ գարուց և ջրից պատրաստում էին մին բելիկ, որի մասին չէինք լսել։ Մեր կրած դառնությունները մեղմվեցին, երբ փորձեցինք այդ թունդ ու հագեցնող խմիչքը։ Գարեջուր Արարատ, միշտ բարձունքին։